Առավոտ թերթը գրում է. Այսօր տարեկան ամփոփիչ ասուլիսով հանդես եկավ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Գարեգին Բաղրամյանը։ Առավոտ ԿՏՄ-ը նրանից հետաքրքրվեց, գազի սակագնի համար բանակցություններն ինչ փուլում են, ինչ միտումներ են կանխատեսում, ապրիլին գազի ինչ սակագին կունենանք։ Նա պատասխանեց. «Կարծում եմ, այս փուլում դեռևս վաղ է կանխատեսել, որ ապրիլից փոփոխություն կունենանք, բայց թե ինչ տեսքով եւ ոնց, չեմ կարող որևէ նոր բան ասել, ինչ գիտեք»։ Բանակցություններն ընթանում են եւ ավելի ակտիվ փուլ կմտնեն հունվար-փետրվար ամիսներին։ Հարցին՝ միջազգային շուկայի զարգացումներն ինչ են ցույց տալիս, թանկացման միտում կա թե միգուցե էժանանա, Բաղրամյանը պատասխանեց. «Եկեք այդ հարցը թողնենք. Մեծապես կախված է, թե սահմանին ինչ գին կունենանք, որը մոտակա ժամանակները հունվար ամսվա մեջ պարզ կլինի»։ Ռուսաստանի Դաշնության Օրենբուրգի մարզի հետ էր առաջ կապված Հայաստանի Հանրապետությունում գազի սակագնի փոփոխությունը, սակայն հիմա այդ համաձայնագիրն այլևս ուժի մեջ չէ, և չնայած Օրենբուրգում սակագինը բարձրացել է, դժվար է ասել Հայաստանի Հանրապետությունում կբարձրանա թե ոչ։ Պարոն Բաղրամյանը նաև ասաց, որ Իրանի հետ գազի բանակցությունները բավականին ակտիվ ընթանում են։ Իհարկե, իրանական կողմը բարդ բանակցող ընկերություն է։ Այդ բանակցություններն այսօր ակտիվ ընթանում են և տարանցման մասով, և էլեկտրաէներգիայի գազի փոխանակման պայմանագրով։ Նյութի աղբյուր, լրագիր AM.